Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր պետական եւ զինվորական բարձրաստիճան պաշտոնյաների հետ Ստեփանակերտի քաղաքային հուշահամալի դիմոտ դիմավորել է հայրապետական այցով Արցախ ժամանած ամենայն հայոց կաթողիկոս Նորին Սուրբոցություն Տերտեր Գարեգին II-ի գլխավորած պատվիրակությանը։ Երկրի ղեկավարը Վեհապար Հայրապետը եւ կաթողիկոսի հետ Արցախ ժամանած հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեդրակյանը ծաղկեպսակներ են դրել քաղաքային հուշահամալիրում։ Այնուհետև հայրապետի գլխավորությամբ կատարվել է հոգեհանգստյան պաշտոն ի հիշատակ հայրենիքի համար նահատակվածների։ Նրանք այցելել են նաեւ զինվորական պանթեոն եւ ծաղիկներ խոնարել հայրենիքի համար զոհվածների շիրիմներին։ Այցի ընթացքում կաթողիկոսը կլինի նաև Ամարասի և Գանձասարի վանական համալիրներում, իսկ Իրաքի առավոտյան Սուրբ Պատարագ կմատուցի Ստեփանակերտի Աստվածամոր Սուրբ Հովանի մայրտաճարում։ Նախատեսված է պաշտոնական հանդիպում նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։